წელს წინასწართან შედარებით დავიწყეთ ცოტა ადრე, კლიმატურმა პირობებმა ხელი შეგვიწყო და Դինոցմինդայի քաղաքապետ Անի Մոսոյանը մայեստրո շրջաններ ալիքով օնլայն ներկայացրեց Դինոցմինդայի մունիցիպալիտետի ենթակառուցվածքային ծրագրերը եւ անելիքները։ Ամեն տարվա 2 ամսվա 1 օրը մայեստրո շրջանների ալիքի եթերում հանդես են գալիս մունիցիպալիտետների քաղաքապետները եւ ուղիղ հերարցակմամբ ներկայացնում իրենց շրջանի շինարարական նշանակության ծրագրերը, որոնք իրականացվել են վերջին ժամանակահատվածում կամ պետք է կատարվեն տվյալ տարում։ Քաղաքապետ Անի Մոսոյանը հանդես գալով որպես Դինոցմինդայի ներկայացուցիչ պատմեց մեր մունիցիպալիտետում նախատեսված ասֆալտապատման այլ կարևոր աշխատանքների մասին։ Պատկանի այս սոփելի սաթխիս շիդա գզիս մուասֆալտեպա, რომელიც მოიცავს 880 მეტრიან სიგრძის, საერთოდ ახლა არის 880,000 ლარი. Գրեթե 2 ամիսը 1 Maestro regionnesh hamapatasxan alikov municipaliteti khagakapetnera zarutsumen ayn aktual yentakarutsneri massin nakhagatseri massin voronk anskatsvumen municipalitetnerum այսօր էլ արդեն Դինոցմինդան ենք ներկայացնելու իմ ես, թե ինչ ծրագրեր եւ ինչ փուլի մեջ է մեր նախատեսված նախաձեռնած նախագծերը եւ ընդհանրապես ինչ է պլանավորվում ապագայում, որ նախագծերը այս տարի ենք ավարտելու, որոնք մնում են, ասենք, մի տարվա կամ երկու տարվա, դա էլ կարող եք արդեն դիտել, տեսնել Maestro Regionnesh համապատասխան ալիքով։